Ապրիլի 24-ին Բելգիայի ներկայացուցիչների պալատը կընդունի օրենսդրական նախաձեռնություն, որը ընդլայնում է ռասիզմի և քսենոֆոբիայի մասին 20-րդ հոդվացի գործառույթները, սակայն այն չի վերաբերում հայոց ցեղասպանությանը։ Այս նախաձեռնությունը բողոքի ալիք է բարձրացրել Բելգիայի հայկական համայնքի շրջանում։ Թեման շարունակենք Սակո Արյանը, Սակո, ես ինչքան հիշում եմ, այդ 20-րդ օրվա բանաձևը առնչություն ունի ցեղասպանությունների հետ եւ առնվազն այս տեսանկյունից անհասկանալի է, թե ինչու հայոց ցեղասպանությանը չի վերաբերվում այս օրինագիծը, որը հիմա է քննարկվելու։ Արդյոք ճիշտն ասած, այս 20-րդ օրենքը գաբունի անշուշտ ցեղասպանություններու հետ, նաեւ պետք է նշել, որ 2015 թվականին Բելգիայի խորհրդարանը ընդունած էր հայոց ցեղասպանությունը, բայց հիմա իրենք քայլ առաջ երթալով գուզեն քրեականացնել ցեղասպանություններու ժխտողները, այսին անոնք, որ կժխտեն, գրնան քրեական օրենքով պատժվիլ եւ պանդարգվիլ։ Սակայն իզարմանս հայերուն, իզարմանս մեզի, այս նոր օրենքի մեջ հայոց ցեղասպանության մասին ոչ մեկ նշում կա։ Այնտեղ նշված է Կոնգոյի եւ Ռուանդայի ցեղասպանությունները եւ բադահական չէ գարձեք ապրիլ 24-ի օրը պիտի քվեարկվի այս նախաձեռնությունը, որ գրնա անշուշտ հայկական ջիքերով, որովհետեւ այս օրերուն աշխատանքներ կդարվին դաբալել այս օրինակիցը։ Իդեպ այս նախաձեռնության դերն է լիբերալ կուսակցությունը, որ 2010-ը հոգի է պահգացած խորհրդարանի մեջ ունի 22 քվեներ, լիբերալ հայացքներով սենք գուսակցությունն է եւ կարծես թե ինչ որ թուրքերու հետ համագործակցության եւ նաեւ Բաքվի հետ համագործակցության այդտեղ հոդեր կան, բայց դակավին վաղ է վճռական եւ վերջնական եզրակացություններու հանքիլ այս առումով։ Իդեպ ես այս բոլոր իրավիճակը ավելի հստակ բարձելու համար կարողացա խոսիլ Բելգիայի հայ համայնքի անդամներեն Շահնուր Մինասյանին հետ։ Շահնուրը նաեւ դեղի քաղաքական գուսակցություններեն մեկուն NVA-ի գուսակցության անդամ է, որ խորհրդարանի մեծամասնական ուժն է արդակ այսօր եւ ունի 33 աթոռ այդ խորհրդարանի մեջ։ Լսենք, թե Շահնուրը ինչ դիտարկումներ ունի եւ այսօրերուն ինքը բավական աշխույժ գերբով հանդիպումներ կունենա, կպատմի այդ մասին մեզի։ Ինչպես արդեն տեղեկացանք, ապրիլ 24-ին Բելգիայի Դաշնային խորհրդարանում նախատեսվում է ցեղասպանության ժխտողականության դեմ օրենքի նախագծի քվեարկություն, եւ այնտեղ նշված է, որ նախագիծը վերաբերվում է միջազգայինորեն ճանաչված ցեղասպանություններին, եւ հիմնական առաջարկողը այս նախագծի հանդիսանում է ՄԱԿ կուսակցությունը, ֆրանսիախոս լիբերալ կուսակցություն, եւ այնտեղ ցավոք ներգրավված չէ հայոց ցեղասպանությունը։ Հիմնական մեխը այնտեղ դրված է Սրեբրինիցայի ցեղասպանության եւ Կոնգոյի ցեղասպանության վրա։ Խնդիրը մեր համար շատ ավելի նաեւ սիմվոլիկ է, ինչու հենց ապրիլ 24-ին, չնայած մեր վստահելի աղբյուրները ֆեդերալ պարլամենտում պնդում են, հայտնում են, որ զուտ պատահականություն է, քանի որ մայիսի 26-ին տեղի ունենալու Դաշնային խորհրդարանի ընտրություններ եւ ապրիլ 24-ը լիագումար նիստերի վերջին օրն է։ Այն ինչ որ մեզ անհանգստացնում է, դա նաեւ որ հայոց ցեղասպանությունը ընդգրկված չէ այդ նախագծում։ Մեր աշխատանքները, ինչպես ասացի, շարունակվում են, հուսանք որոշակի արդյունք կհասնի, համայնքը մի փոքր անհանգիստ է, միավորված եւ միասնական ջանքերով կփորձենք կանխել սա։ Սակո, զրուցակցիդ խոսքերում որոշակի ակնարկ կար, որ այս ամենը կապ ունի ընտրությունների հետ, ես ճիշտ եմ հասկացել։ Արդյոք ինչպես դարբեր երկիրներում մեջ, այս երկրի մեջ ալգտվի, որ ցեղասպանության օրագարկը ասենք քաղաքական ներքին պայքարի խաղակարդ դառնա, ամեն բարակայի ասեմ, որ պատկերը շատ սուր է խորհրդարանի մեջ, այսինքն շատ մոդ են երկու գլխավոր ուժերը, այն ուժը, որ գարաչատրե, եւ այն ուժը, որ մեծամասնական է, այսինքն քվեներու մեծ դարբերություն չկա, եւ բոլորը անշուշտ կպատրաստվին մայիսի 26-ի ընտրություններուն։ Գենթաթրվի նաեւ, որ այս լիբերալ գուսակցությունը գաբերունի, ինչպես քիչ առաջ նշեցի, 9 միլիոն հաշվող երկրի մեջ արդակ կան 300,000 թուրք քվեարկողներ, որոնց դիմաց հայությունը 30,000-ով կներկայացվի։ Սակայն այստեղ կարևոր նրբություն մգա, որ հայ համայնքի մեջ ալ այդ նրբությունը կգարևորեն, արաբներու թիվը մեծ է արդակ, հատկապես Ալջերիայի, Մարոկկոյի, Թունիզի արաբներու թիվը բավական մեծ է, գահաստի 1.5 միլիոնի ներողություն, եւ շատ հավանական է, որ թուրք-արաբական հարաբերություններու լարվածության ընդհանուր միջավայրի մեջ մեր հայրենագիտները կարողանան
նաև քյուրդերու, ասորիներու եւ հույներու հետ համագործակցելով դաբալել այս նախագիծը եւ դարձյալ հայոց ցեղասպանության շեշտերը տնել այդ հայերու բարեկամ երկրին մեջ։ Արդյոք խոսքը սպագել է առաջացեմ, որ մեզի կարևոր օրեր կսպասեն այն իմաստով, որ քիչ առաջ ես դեղեկացա Լիբիո մեջ, Լիբիո խորհրդարանը կպատրաստվի ընդունիլ հայոց ցեղասպանության փաստը, զարմանալի է երգիրը, որ պատերազմի մեջ է, սակայն քաղաքական հաշիվներով եւ հակաթուրք այս իրենց բայկարի ձիրի մեջ այդ խորհրդարանը պիտի ճանչնա ցեղասպանությունը, նաեւ Սուրիո մեջ կարևոր զարգացումներ կան այս բոլորին, առաջիկա օրերում մենք մանրամասն կանդրադառնանք։ Շնորհակալություն, Սակո։